Բարև։ Անցյալ անգամ խոսում ենք նրա մասին, որ եթե դուք գտնում եք ձեր կլոնին, նենգաբար ստեղծված fake-ին ձեր նկարներով, պետք է անմիջապես բռնել ու կլխին տալով բողոքել, որպեսզի ինքը ջնջվի։ Բայց այս վերջերս այս բողոքելը շատերի համար դարել է ոնց որ ամեն ինչի դեղամիջոց։ Սանտավիկի ձևով այս բողոքելն էլ շատերը կոչում են սպամ տալ։ Իրականում սպամ տալը դա այդ բողոքների մի կետերից մեկն է։ Եվ ընդհանրապես շատ կոնկրետ բան է նշանակում, այսինքն երբ որ դուք Facebook-ին բողոքում եք, որ այսինչը սպամ է տարածում, դա շատ կոնկրետ բան է նշանակում, երբ որ ինչ-որ մեկը, օրինակ, կպած իր գլխարկն է կամ կոշիկն է փորձում վաճառել բոլորին եւ ամեն մեկի մոտ տեղադրում է, ուրեմն, հղում է լիստայումից, որ վաճառվում է թարմ կոշիկ, ընդամենը 25 անգամ հակած եւ այլն, հա։ Այդ դա սպամ է, դա բոլոր խմբերում էս ամենը տարածվում է, հանգիստ կարող եք բողոքել որպես սպամ։ Բայց Facebook-ը ունի շատ ավելի տարբեր բողոքելու հնարավորություններ, այստեղ հարցնանում է, թե ինչ դեպքերում կարելի է բողոքել, որ դեպքերում ոչ։ Խնդիրը նրանում է, որ շատ մարդիկ մտածում են, որ ա կարելի է ամեն ինչին բողոքել եւ վերջում ջնջել, բ համարում են, որ ինչ-որ թիվ կա, քանակ կա, որը եթե այդքան բողոքես, հաստատ կջնջվի։ Իրականում առաջ ադնակլասնիկում իսկապես դա այդպես էր, ու հայերն ու ադրբեջանցիները դրանից օգտվում էին, այտենց ինչ որ ասում եմ, այտենց մի 7-8 տարի առաջ էր։ Այնտեղ իսկապես կար թիվ ինչ որ ադնակլասնիկը չէր բացահայտում, բայց ինչ որ մի պահ ահռելի քանակի հայկական ու ադրբեջանական խմբեր փակվեցին հենց այդ պատճառով։ Մարդիկ ուղղակի հազարներով դնում բողոքում էին, հենց որ թիվը ինչ որ քանակի էր հասնում, ավտոմատը ջնջում էր այդ խումբը առանց խորանալու, թե ինչա ոնց է։ Հիմա դա այդպես չի եւ զորբայությունով ամեն ինչ ջնջել հնարավոր չի։ Եթե բողոքելով հնարավոր լինել ուզած բանը ջնջել, հասկանալի է, որ օրինակ հրեաներն ու արաբները իրար շուտվանից ոչնչացրել էին Facebook-ում կամ Twitter-ում կամ նույն հայերն ու ադրբեջանցիները, բայց փաստը մնում է փաստ, որ բողոքելով կարելի է շատ սահմանափակ քանակի բան վերացնել։ Բողոքները վերաբերում են մի քանի կոնկրետ բանի, դա հենց այն դեպքն է, երբ որ դուք տեսնում եք, որ ձեր նկարներն են օգտագործվել կամ ձեր ընկերոջ, այդտեղ Facebook-ը շատ արագ միջամտում է։ Այն դեպքերն, երբ որ դուք կարող եք տեսնել ինչ-որ պորնոգրաֆական նյութեր եւ այլն, բայց դա Facebook-ը շատ դեպքում չի հասցնում, մարդիկ չեն հասցնում տեղադրել, որտեղ Facebook-ը անմիջապես ավտոմատացված ջնջում է եւ այլն։ Կա բավականին բարդացված հնարավորություն բողոքելու, կապված հեղինակային իրավունքի, այն ինչ որ Facebook-ում երկու բաժնի է բաժանված, դա copyright-ն է եւ trademark-ը, այսինքն հեղինակային իրավունքն է եւ կոնկրետ ինչ որ անվանումների գրանցված մասին վերաբերալ կամ ինչ որ այն ինչ որ կարելի է որպես գրանցել որպես հեղինակային իրավունք, թեկուզ պատկերը եւ այլն։ Բայց դա անհատներին չի վերաբերվում, այսինքն այստեղ խնդիրը ավելի արդեն կազմակերպություններին է վերաբերում։ Մնացած շատ դեպքերում Facebook-ը առաջարկում է պարզապես արգելափակել այն մարդուն, որը ձեր դուրը չի գալիս։ Օրինակ, եթե դուք համարում եք, որ ինչ-որ մեկը ձեզ վիրավորում է, այստեղ լուծումը արգելափակումն է, որովհետև Facebook-ը չի խորանում իրականում, թե ձեզ դուք ինչու եք վիրավորվել, ձեզ ոնց են վիրավորել, որովհետև դուք պետք է մյուս կողմից էլ պատկերացնեք, խնդիրը նրանում է, որ 2 միլիարդ մարդ, որի մեջ նեղացկոտների թիվը ընդհանրում եմ բավական մեծ տոկոս է կազմում, ու իրանք բոլորը խոսում են տարբեր լեզուներով, հիմա եթե Facebook-ը սկսի խորանալ ամեն մեկի դեպքի մեջ ու հասկանալ իսկապես այս ամեն այսինչը վիրավորելը այն ինչին, երբ որ այսինչ նամակ է գրել կամ մեկնաբանություն, իրանք այնտեղ ուղղակի կկործանվեն, դրա համար պարզապես առաջարկում են արգելափակել եւ դրանով վերջացնել։ Այնպես որ եթե ինչ-որ մեկը ձեզ վատ-վատ բաներ է ասում, նույնիսկ հայհոյում է, այստեղ հարցը
մեկն է դնել, արգելափակել Facebook-ը, ինձ սպասեք, որ այդ մարդու պրոֆիլը կջնջի այդ պատճառով։ Որտեղ հասկանում եք, չէ, ինչքան մարդ կա վրթված, ինչքան մարդիկ կան, որ իրար վատ-վատ բաներ են ասում, ինչ որ պահիտակ եւ այլն։ Հենց որ սա թեմա է, որը պետք է ուղակի լուծել խրթացնելով։ Շատերը շատ ավելի հեռու են գնում եւ ենթադրում են, որ պետք է դիմել ոստիկանությանը, որ պետք է փորձել գտնել այդ ֆեյքին, որ իրենց անպատվել է եւ այն եւ այլն։ Միանգամից ասեմ, որպեսզի հարցը փակեմ, որտեղ ինձ շափատական երևի մի քանի տասնյակ հոգի գրեթե նույնատիպ հարցով է դիմում, որ ինչ որ fake account-ը հայտնվել, որը ինչ որ վատ բաներ է ասել ինձ, կամ մեկնաբանությունը ագրել, կամ նամակ է ուղարկել, եւ մարդիկ ուզում են երկու բան։ Առաջին իրանք ուզում են անպայման ինչ որ մի միջոց, որով կարող են գտնել այդ fake-ին, ու երկրորդը ուզում են իրան դատի տալ ու նստացնել բանտ։ Ուրեմն ասեմ միանգամից, որ այդ fake-ին գտնելը գրեթե անհույս գործ է, ինչ որ տեսականորեն հնարավորություն կա, բայց պրակտիկորեն առավելավա դրանով չզբաղվել։ Եվ B, ոստիկանությունը նույնիսկ եթե այդ մարդուն բռնի, իսկ ոստիկանությունը դրանով չի զբաղվելու, բայց եթե տեսականորեն զբաղվել, իրան բանտ չեն նստացնելու, Սիբիր չեն ուղարկելու, աչքը չեն հանելու, մաքսիմում իրան կարողա տուգանեն, որովհետև Հայաստանում այդ ամենը ապակրեականացված է եւ ոստիկանությունը բացասպես չէլ կարող գտնել այդ fake-ին, որովհետև Facebook-ը այդ fake-ի տվյալները ոստիկանությանը չի հանձնի այն ասված պատճառով, որովհետև դա քրեորեն պատժելի չէ։ Այնպես որ ուղղակի բլոկ արեք ու մի նյարդայնացեք։ Իսկ մյուս անգամ կխոսենք Facebook-ի Երևանյան օֆիսի մասին։ Thank you.